Տեխնատուներից կարելի ասել մեծ ամասնությունը կոչ է արել հետաձգել ընտրությունները, քանի որ համաճարակի վտանգ կար և մինչև հիմա այդ համաճարակի վտանգը կա։ Եթե պարզի, որ այս ընտրությունների ընթացքում այդ համաճարակը իսկ կայացրել մեր երկրպետության բնակչության համար լուրջ վտանգ է ներկայացրել և սպառնացել է մեծ քանակությամբ հիվանդներով։ Դուք ինչպես եք մտածելու, դուք ինչպես եք գնահատական տալու, ձեր քայլը այն ուղղությամբ համաձայն, որի դուք չեք հրաժարվել այդ ընտրության, դա ճիշտ է թե սխալ։ Ես հայտարել եմ, որ ցանկացած որոշում իշխանությունների հարգվելու է, գնահատողը իրավիճակի ես չեմ։ Կա ձևավորված օպերատիվ շտաբ, այսօր պարետատուն, պարետի գլխավորությամբ և նրանք են գնահատական տալիս։ Իդեպ այսօր մի շատ հետաքրքիր խիտ ասեմ երևի, խիտ եմ տեսել երևի կտարածենք մեր Բերձորի այդ մայր ու աղջիկ, որոնք վարակվել են իհարկե Հայաստանում, Ղարաբաղում չեմ վարակվել, շատ հետաքրքիր, ես կոչ կանեմ, դուք կնայք, որ մենք նաև պետք է կարողանանք այդ իրավիճակը շատ ավելի պատվով, իրավիճակից պատվով դուրս գալ։ Ինչ եմ սա նշում, ես տեսնում եմ քաղաքական ենթատեքստ, եթե ձեր ասած թեկնածուները կողմնակից էին իրականում վարակի չտարածման միջոցառումներ իրականացնելու, շատ ավելի այլ աշխատանքներ կա։ Ես նշել եմ, որ ընտրությունը, ավելի ճիշտ ընտրատեղամասը, մեր երկրում այսօր ամենաապահով տեղն է եղել։ Այսօր շուկան ավելի վտանգավոր է, խանութները ավելի վտանգավոր են, փողոցը ավելի վտանգավոր է, չկա մի կոչ պաշտպանելու առումով, չկա մի կոչ ավելի խիստ պայմաններ միջոցառումներ իրականացնելու առումով, որպեսզի վտանգը կանխենք, բոլորին հետաքրքրում էր միայն ընտրությունը։ Ոչ մեկ, ես համաձայն չեմ, որ ամենավտանգավորը եղել է, քանի որ գոնե այդտեղ մենք վերահասկել ենք։ Ինչքանով է ստացվել, ես չեմ կարող գնահատական տալ, բայց ինձ թվում է մեզ հաջողվել է, որովհետև երբ ես այցելել եմ, կան թերացումներ եղել եմ, դա մեր ժողովրդի բնավորության մեջ է, անտարբեր լինել, ինչպես անտարբեր ենք եղել, նշել եմ պատերազմի ժամանակ, երբ որ պետք էր պաշտպանել պայմանները, բայց չէինք պաշտպանում։ Հարցը քաղաքական է, ոչ թե համաճարակի հետ մտահոգված համաճարակով։ Մտահոգվենք պարենային խնդրով, որը սպասվում է, մտահոգվենք տնտեսության ապագայով, որը ոչ պակաս կարևոր է։ Ես հայտարել եմ, եթե լինի վտանգը, ցանկացած իրավիճակում պատրաստ ենք իրականացնել այն հանձնարարությունները կամ այն առաջարկությունները, որ իշխանությունը ներկայացնում է։ Սակիս, շնորհակալություն, պարոն նախագահ, ինձ արդեն կարելի է դիմել ձեզ։ Դուք մեկ տեղեկություն կամ ունեք հաշվարկ այս տարի Արցախում տնտեսական աճակամանքումը որքան կլինի, եթե տնտեսական անկում լինի և բյուջեն հնարավոր չլինի ապահովել, դիմել եք արդյոք Հայաստանի Հանրապետությանը լրացուցիչ ֆինանսական աջակցության շնորհակալություն։ Դժվար է հաշվել այսօր, ես նշել եմ, որ ինքը վարքագիծը չենք իմանում, ինչպես է տարածվելու, ինչ քայլեր ենք ձեռնարկելու, բայց բարեբախտաբար գյուղատնտեսության բնագավառում, որը բավական մեծ տեսակարար կշիռ ունի, ինքը նպաստավոր է և կառավարության գործունեության ընթացքում ընդլայներ են տարածները, ծավալները ավելի մեծ է լինելու, հաստատ գյուղատնտեսությունում շատ մեծ աճ ենք ունենալու, իհարկե էլի նշեմ, եթե շատ ավելի ծանր չլինի համաճարակի ազդեցությունը, այսինքն գոնե կարողանանք մարդկանց տանել աշխատանքի, որտեղ պիտի իրականացնենք բերքահավաք, գյուղատնտեսական աշխատանքներ, տրակտորները պիտի աշխատեն, կոմբայները պիտի աշխատեն, պիտի քաղենք այդ բերքը, պիտի հավաքենք այդ բերքը, պահեստավորենք, վերամշակենք։ Այդ պարագայում գյուղատնտեսությունում մենք աճ ենք ունենալու։ Պղնձի գների առումով ահագին անկում է եղել, որը ազդելու է ֆինանսական արդյունքի վրա, ոչ թե հնայի աճի վրա, և ինձ թվում է, այո, կլինի անհրաժեշտություն քննարկել Հայաստանի իշխանությունների հետ լրացուցիչ ներգրաված միջոցներ, ոչ թե օգնություն, ներգրաված միջոցներ ուղղել տնտեսության խթանման ուղղությամբ։ Այդ առումով ես պատրաստում եմ առաջիկայում հանդիպումներ ունենալ Հայաստանի իշխանության հետ,
արդեն կլինի թափանցիկ, կներկայացնեմ ու մետ ինչ եմ քննարկել, եւ այդ քննարկման հիմքում լինելու է համատեղ իրականացնել ոչ միայն բարակի տարածման միջոցառումներ, այլ նաեւ տնտեսական գործունեության այն կարևորությունների մասով, որով նաեւ մենք նպաստելու ենք Հայաստանի տնտեսության։ Մենք նշել ենք, որ պայմանային անվտանգության առումով լուրջ անելիքներ ունենք, լուրջ հնարավորություններ ունենք, դրա համար պետք է աշխատենք։ Այո, դիմելու եմ եւ համոզված եմ, որ Հայաստանի կառավարությունը, ինչպես միշտ, ապագայում եւս լինելու է աջակցելու Արցախի իշխանությանը։ Կիսը